Չեռնոգորիա Հայաստան խաղից հետո երկրպագուների ծեծկռտուքը հրահարել են չեռնոգորցի ֆանատները։ Խաղից հետո ФԱФ-ի երկրպագուները ոստիկանների ուղեկցությամբ փողոցով անցնելիս են եղել ու մրցակցի երկրպագուները դիմել են ֆանատական շարժման մեջ ընդունված գողության, փորձելով վերցնել հայ երկրպագուների դրոշներն ու պաստառները։ Շարժվում էին տրոֆեյ հավաքելու։ Առաջին իսկ նման փորձից հետո, երբ դրոշ վերցրեցին, արժանացան համարժեք հարվածի պատասխանի։ Տղերքից մեկը թմբուկով հարվածեց նրան, սկսեց երկուստեք բախում։ Հայ երկրպագուների վրա հարձակվել է չեռնոգորցի ֆանատների 15 հոգանոց բանակ։ Երկրպագուական ФԱФ շարժման հիմնադիր Սերգեյ Ջանջոյանի խոսքով, Պոդգորիցայի ոստիկանությունը անվտանգության անհրաժեշտ միջոցների չի դիմել։ Ծեծկռտուքի հետևանքով մեկ հայ երկրպագու ձերբակալվել է։ Տղաներից մեկը գլխի հատվածում վնասվածք էր ստացել, մոտ 2 ժամ հիվանդանոցում պահելուց հետո, բուժզնում անցնելուց հետո նրան դեղամիջոցներ գրեցին եւ դուրս թողեցին։ Չեռնոգորիա մեկնած հայ երկրպագուները հիմա Բուդվա քաղաքում են, միասին եւ առանց առողջական խնդիրների։ Երկրպագուների խումբը հայրենիք կվերադառնա 2 օրից, բոլոր պաստառներով ու շարֆերով։ Գրիգոր Ավետիսյան, Ժամը լրատվական։